Լալասի, դու թաուր ես աշխատում, որ գալիս ես նկարեմ բան։ Ինձ էլ են եկել նկարեն, ինձ Արմենն եկավ նկարեց, քանջեցին։ Քո անուն ազգանունը կասես։ Հա, Մեխակ Ղուլինյան։ Գեղամա, մի լավ գոմ է շինել։ Հա։ Ահ, սա սքանման եմ գալի գոմի պես բանը, բայց մի չիմ շինել են լավ սիրուն։ Դե տուֆով, բանով, դեսով, դենով։ Էս մեր առաջի սարն ա, էս սաղ սեփականութին ա։ Որ գեղից գալիս ենք, սկզբից վերևը ցուրտ ալամ, ստի ենք մնում։ Հմի գնալու վախտն ա, հլա դուզն ասած, ամոթել ա, որ սոր ստի ենք։ Հմի թողալ տենք ստի, որ խոտն անի, հա, պրոստը թե ստացվել ա, որ գնացել չենք, հմ էլ տատին հարգել եմ կիրողական, որ էնա գնա վերջնական, ստուգ յուգա։ Որ գնաք Հա, ավելի բարձր։ Էնա եկուց գնում ենք։ Դուք էլ, այնտեղ շատ սարվորներ կան, այսինքն։ Պահ, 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 որ գեղացի ես։ Օձունեցի են։ Հա, էնա, չէ, օձունեց միանձ ա, ամորջի չափ մարդ կանդի։ Ամորջը գիտես, եկուց չիմս էլ գնում ենք, որպեսզի մեր գեղացուանց վնաս չտանք, էս էլ իմ խոթարքն ա, դրանի ներքև էլ ունեմ, բայց թե ա ստացվել։ Քանի կով ունեք, քանի Է, մերը քիչ ա, Ստի ումն ա շատ։ 18 հատ իմն ա, հետա հերու շատ էր, մեմենն էլ արջերոց ելավ, հա, կթմչենք, բան ենք անում, մեր ենք տալի, տոտան որ պարավա բան ելավ տատը, հիվանդացավ, ձեռը ուռել ա սհե։ Կարամ չկթի, ես էլ կարամ կթեմ բա։ Պակսացրի։ Հա, ես էլ կթմչեմ, մեր եմ տալի, թենց էլ ա օգուտ։ Հա, կաթը համ ծախում ենք, էժան ալմ, հետա դու էլ գիտես էլի։ Հարստացել եք սենց անասուն պահելով։ Ա, չայ, բալա, էս ինչ ա որ սանով ա, խոպան մը փա գնայինք, բան անենք, ես տես բանա երկսով գնայինք, գեինք, հա, ոչինչ, դե մի էս բանա, թազատաոց դեսը, մի մոտիկ 4 միլիոնի մոզի ծախեցինք, հերվաֆորդ էր։ Փողը, փողը, կորավ գնաց, էլ փողը որ դյանա այ բալա, ընդով էր որ 100 դրամն էլ փող էր, հիմի փող չկա։ Մի գարաժ ենք շինել, էտա, ռեխուն բանակ ենք հարգել, էտա, թվռնիկիս։ Լայերնակ, եկեք գնանք մեր օդեն։ Հա, լավն ա, մաքուր ա, ամեն ինչ կա, բերեմ ա, բերեմ ա, ոնց կա, մածոն ա, մածոն կլի, ոնց պանիր անը, ոնց եղը անամ։ Բայց դե ռաժան ա, բան առնում ենք, ով անում ա։ Տատն անում չի մի Չէ, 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 չէ։ Տատը, ուրա տի տատը, տա, ես էլ եմ ասում, ասում եմ, բալե դու տեիր ռաստ գալ։ Հաժան վիպրծի։ Հա ջան։ Հաժան վիպրծի։ Դե ոչ աղտատ։ Մի ոչ որ լի կբաժանեմ, հա, հարց չկա։ Բա սարում ապրում եք մածունը, բանը ուրիշից եք առնում։ Չէ, մածոնը դե մենք ենք անում։ Հա։ Պանիր ա, մածոնը, տեսա, Բա էլ դենա։ ի՞նչն եք առնում։ Ռաժան ա, բան ա, լանիջիլ ա, որ ասենք, բան ենք անում։ Ինչ են անում, արա, եղուշոր, հա, հա։ Դե դա գեղացի երեխա ես, կգիտենաս, պապդ, տատդ բան արած կլի։ Աբա ինչ պատիվ անում, նոր մի մուսկարետա կերա։ Հա, լա տենամ ինչ կա, ինչ պատիվ անեմ։ Որ տոտանը ստիլի, ձվազ եղկանի, բան կանի, դե սա դենա։ Հա, կաց ես որ թե հիմա մխելի ջուր բերեմ։ Եկեք դես է, սա, էս է իմ օդեն։ Գառնոն էլ բանա է, մեր փեսեն է։ Հա, բա, ես չնանչեցի ոչ։ Փոխվել ա շատ։ Իրար հետ այնքան խմել ենք, դու զա գառնու, գարաժի դռանը։ Հա։ Բա, ինչ կա քուրեխանցի։ Հա։ Ալվարդը ոնց ա։ Ա, զանգացդ կենում ա։ Հետայ գնացեք, զնքաչին նկարեցեք, 100 տարեկան ա էսա։ Դուզ եմ ասում։ Տատը ե՞րբ ա գալու։ Տատը իրիկունը տի գալ։ Տատի տեղ եմ եղնի, ուր անդի տատ։ Պապ ջան։ Դե ես իմ այն բալա, ձեռն ուրելա, ես եմ չրչարվում դրա եմ ասում։ Բա ում նոնց ես ուզում լարցի։ Կոլոլյան։ Հա, այդ բանը մը միշտ լսում եմ YouTube-ը մը։ Հա, ես YouTube չեմ մրախում։ Այսինքն նայում եք, է, Հա։ որ սարեր են։ Հա, բանը, այն որ բերմա բան տալի է, որ ծնունդ ալամ միղափիլ բերեմա։ Տորթը։ Այն վայոց ձորցիա, հա։ Հա։ Տորթա, կանյակա, ինչ ասես։ Այդ տղեն եկավ, Հա։ ասա, բարև, ես էլ դրաննի։ Հա։ Ասի, շատ բարև, թե Ղուլինան Ալբերտանց տունը ո՞րն ա, Գիքորի, տենց էլ ասավ։ Ասի, կացի գամ շանս տամ, ես էլ իրա բիձեն եմ։ Հա, իմ աղբոր տղեն էլի։ Այնա, ասի, կացի, դեր ավտոմներ, ասի, խուդու էն տղեն չես որ բանա։ Գալիս ես նվեր մվեր բերեմ։ Թե ինչ գիտես, աս տելևիզորն եմ տել։ Մի լավ տղա ա, անымն են ինչ էր, մի տես չի։ Հա, վերջը։ Այնա, մխելի բան արավ գնացինք, դե նա աղջիկը Բելգիա ալամ այդ ում մայկել էր։ Հա։ Հա։ Էլ կանյակնի, էլ տորթեր, էլ, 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 ես իմանչեր։ Հետ ապոցի խարգուշ։ Հա, ղարգել էր։ Հա, ես այնց որ հետաքրքրվում եմ այդ ձեր բրիգադովը։ Հա, բլոգեր էր էլի, բայց խմցրի ուղարկեցի։ Ասա, մենք խմում չենք։ Ճամփին կբռնեն բան դες դեն, աս չէ, լա, մեր տոլմի համատես, մեր խրովածի համատես։ Այդ, հա, այդ նկարողին էլ, էլի իրապես նկարում ա, քու պես ապու։ Հա։ Եկեք ստելի հեսա։ Հա։ Էս էլ երբ որ թերնա այդ ա սրսկելուց հիվանդացան։ Հա։ Էսա բանան եմ ջուրը, ջուրը լցնեմ։ Այ, վայ, վայ, վայ։ Այ, միան ջան։ Ալե ջուր կա։ Դեռ մեզ կոնդիկորն այնքան տվել են, որ դեռ կերել չեն։ Ահա։ Այ միան ջան։ Ռիգունը որ սրսկեցին կովերը, սա խրամելին։ Տատը շատ մաքուր կնիկ ա, շատ։ Որտեղից ես ճարել։ Մեր գեղիցն ա։ Ես եմ ճարել, որը չիլե մի 10 հոգի ասում են, մենք ենք սա բաբա, մենք ենք, մտամ թե լավ բան էր արել։ Ասում եմ, ուշ ունց եմ տալի, սա բաբին։ Ասում եմ, խի կարեք, որ մի լավի թուշանեք, որ շնորհքով, ջանով, բոյով, ակուրատ ունի, հա։ Կուճուր մուճուր ա տատը։ Չէ, ոչինչ։ Հա, եկեք, եկեք։ Եղեք ջան, հիմի եկել ենք։ Մեզանի սարվոր չի դուս գալ։ Մենք հենա ուստա սարվորնի նրանք են, հա, հա։ Ռադիոն կա, այն կա, այն կա, այն կա, թամուս կա։ Հա, սարը եկեք, ջուրն էլ համեցեք, բերած։ Հա։ Էս էլ խաչ բառ եմ գրել եմ, էս էլ հեռախոսը անդի եմ, իմ հեռախոսը էս ա։ Մի թազենարան ընդհանուր։ Հա։ Այդ կոր պահեցու դեն գձեց։ Բա YouTube ո՞նց ես նայում։ YouTube, տելևիզորով։ Հա, երբ գեղն ես գնում են վա։ Հա, չէ, ստի տատն ունի, է, նավեից։ Հա, հեռախոս, Հա, բա։ տատի հեռախոսն ես բերում։ Դաժե գոյա մարդն ենք տենեմ։ Հեսա գրած ա, կոֆե, պիսոկ, բան, մակարոնի, կուրին, որ մուկը բանը դեսը դենը հայհուչանի։ Ես բանակից եկելի, հերս գնաց, էս գեղը, էն գեղը, էնդի, մարդ, ծաթեր, մաթեր, տոձեր գեղն էլ ուզուլար։ Ասի, հլա գնամ եր գեղը, տես թե տալիս չեն, մենց գեղը, վերջո, իմ թայերը շատ են, նոր գնա ուրիշ տեղ, ճիշտ չեմ ասում։ Բայ քեզ հետը չտաներ, որ դու էլ հավանես։ Չէ, մին հլա գներ տեներ բանա, ես, չէ, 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 չէ։ Մի կվա ջահելնին են, որ հայ, հայ։ Դե մի ասեմ, իմ երկու տղերն էլ են մինը միենձա։ Մերա բան արա, էդ մտանին դու, մերա էդ ցեպը դու էլի տանեն տա, մերա էդ կուլոնը դու էլի, մերա էն մտանին, մերա ասե արա, հենց արա, մորդ կլեկը ես էդ ոնց հա, հա, թե բա էլի մերն էլ, էլի մերնա։ Ա, մերը որն այ բալա, դեռ պսակվել չես, դեռ նշանվել չես, թամուս բան ես անում։ Վերջը, փառք Աստծու, հա, համել են մինը խեղդում են։ Նա էլ մնի ուզեր, ես իմ որ կիրովականցի էր, ասի չէ, թե մեր գեղացի մինը կա, մեր Երևան, հնգոս աղջիկը, թե դան ուզում ես, ուզի, թե չէ, ես տեր չեմ։ Գիտես, քյասի, ընդո, քյասի բել չենք, բայց ես ստինդի լավ ծախսնել ա։ Ես միշտ 20 հատ կով ունեցել եմ, խոս, 100 հատով։ Խոպան եմ գնացել, բան եմ այլ փող կարել։ Բայց այդ մոմենտը քյասիբ ենք, շատ ենք քյասիբ։ Մեր Երևաններից մինն ասա, երբ տես բա հարուստանալ։ Եղեք էլ բան են անամ, մի կանյակա, մի բան բաներ կա, հայ, հույ։ Արդեն էլ է լավ, լավ, երեխեք ունեցան։ Բայց դե թոռիկ մեծ հարսանիք կանես, չէ՞։ Հիմի արդեն Ես ուզում եմ, բա, միշտ էլ։ Ես ուզում եմ, որ գեղմն անեմ։ Ոչ թե տանեմ ընդեն բանը թմփա, թմփա, թմփա են երկրորդ հարգից արա մարդու։ Ա, նստած մարդ քյասն չեն թողանում հաց ուտեն, է, են դմբոցը որ գալիս է։ Ա, որ զուռնեն պտտի որ չէ, դհոլին տաս, ցուլը դռանը մորթես այ ախպեր։ Հենա հարսանիքը։ Բանա, մի հնգեր ունեմ, ինձանի քիչ չանողու բոյով ա, ինձանի լա երկու տարով պուճուր ա։ Ասում ա, եթե տի տոլմա չելավ, ըտի էլ ուրախություն չկա, քեֆ չկա։ Տոլմի, ա, տոլմեն ուրիշ էլի, Սիրում ես տոլմա։ Պահ, պահ, պահ։ Տատը սարքում ա։ Հա, չէ, ընդ գեղից բերեմ են։ Հարսիկը շինում ա, հա, սա սիրում եմ։ Էս մի սենց ինչ կա, թողալու եք, գնաք են վերև։ Հա, էս էն ա դուռը սուտ փագիլ տենք, որ նա բադա ձեր պես լավ մարդիկ կան, բաց անձրև գալիս սլի կան մտնեն, հա։ Հա, Եթե գողություն չեն անում։ Ինչ կա որ, բա այս կրավատնին տենք թողանել, Ու տեղաշոր։ Տեղաշորը տանել տենք։ Հա, Հա, ընդել կրավատնի կա։ Հա։ Հա, շկապնի ինդի կա, հա։ Ու մինչև ե՞րբ եք այնտեղ մնալու։ Մինչև սեպտեմբերի դուսը նայած եղանակ ենք հիմա։ Մինչև ստի հնձեն, հվաքեն, որ գան գեղիցը մոտանանք։ Հերու լավ վնասնի արինք, դաբաղ ընկան, շատ տուժվեցինք, մի կողս էլ արջը կերավ, կիսանը։ Թևերը։ Հա, ստի, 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 Հա։ ստինք։ Արջեր։ Ես թե հա գնալիս, ես թե հա, տատին զանգեց, ասի, չորս կողը գնաց, վարի տվի։ Ինչքան ետ տվի, ձորը գնացին։ Հա։ Գնացել իրիկունը որ բերեմ։ Տենց էլ նրանք եկան, նա չեկավ, չվերադարձավ այլևս։ Երեխուն ասի, արի ման արի, եկավ, գնաց, գտավ կեսը կերել էր։ Եդի կուրը կերել էր, մինչև կեսը։ Հա, էն էլ որ կերել ինք կուտվեր, որ ծախել ինք կծախվեր։ Ասավ, չէ, թող գայ, այս էլ երիկունն ուտի։ Ա, Գիկոյին էլ ես եմ տալ մարշին էլի։ Բա Թիվլիզ էլ եմ տալ, հերն էլ ա տալ, ես էլ եմ տալ, էս Արմեն Ջիգարխանյան կա հետը կերել խմել եմ, Սոս Սարգսյանի հետ շատ, Հենիկ Մալյանի հետ մոտիկ, Սերգեյ Իսլայանյանի հետ մոտիկ։ Երեխուն դու էիր տանում նկարահանման։ Ես էլ տանեի, աղբերս էլ, հերը, իրա պապան։ Անդի շատ հնգեր տնք ունեմ, հենա ասել, մե խո բիձ ասեին, դենանք հոպար մոպար են ասում։ Բանակը մը որ այնքան բիձա, բիձա արի, ալմս կպավ բիձա։ Հա, դե բիձեն մեծ մարդ ունեն ասում, չէ։ Գեն ասեին տանենք, ասեին չէ, հյուրանոցից պետքա չբացակայեք։ Բայց դե հյուրանոցները մը շատ ռեստորան կար, գնայինք, քեին տղեկը, ուտեինք, խմեինք։ Այդ գիքորը աղջիկեքն է կանեն բաները, անымն ինչ ա։ Մատուցողներ։ Հա, ասին ախպեր ջան, ասին, հա, բան արելի, մեր հարցերին թող պատասխանի, մի լավ սեղան եմ գցեմ։ Ասի Գիքոր ջան, աբո ջան, տերմես ինչ քիրիկ լիեն, երկու բան ասա, ալի ղուլի արա, բան անենք, լավ ուտենք, խմենք, էլի մեր փողից չի լի, մերես փող տեր ամեն գնալ են, իմ մաման։ Հա, հերես լավ փողատեր մարդ էր, հա։ Բա Ռուսաստան, իմ աննմով նոր սումունդ էին։ Ես էս վերջի տարին, որ Վոլգոգրադի, դի ձմեուկ, մերուկ, ցուեն մորեն կրեինք, բան անեինք, աճացնեինք ձմեուկ, տտիմ, եմիշ, մեմիշ, որ էն մարդը պատիվ արա բան, արդեն ղարգմա բանը, գեղա։ Ասի դե Մաթոսյան ջան, հաղպատեցի էր խազեն, մի լավ մարդ էր։ Ասի դե ես էլ մի հատ մարդ եմ, 17 թվին, հենա հաշվի քանի տարեկան եմ։ 17, անդով ավելի, 50 քանի, 60 էլ չկայ։ Հա, վերջը։ Մի հատ մարդ եմ էլ գալ չեմ։ Ասավի մենը դու տես գալ։ Իմ տղեն լավ ղոչաղ, բան աներ, բայց ասեր քու արածը մինն էլ անի չեն։ Դե ես որ ծանդրն եմ։ Հա։ Հա։ Ինչ չիմն էլ սիրելու հարգել են, ես պարծեն եմ չեմ քիմատաղ։ Հա, խմել եմ նել եմ լավա։ Էն մի անգամ որ գանք էն մի սար, ձեր։ Հա։ Այդ ժամանակ տատը այնտեղ կլինի, լալսի, հա, հա, մի համ գալիս մի օր թես կասեք, որ թդարեք տենամ։ Ըստի սառնան չկա, բան չկա, որ ասենք երկար պահենք, էլ ասենք որ տանից էլած ա գալի, չէ։ Էդ օրը պետք ա ռասխոդլի։ Էնեքս ննգավ դենած ա։ Կանչում ես հարևաններին։ Բա ոնց, բա ոնց, Մենակ մարդու ում ա պետք, Չէ, դե հմիսօր մենակի երկու կտոր երեկվանոց միս կար մնացած, հավի թևերը որ կա։ Էն էլ աչքովս ընկավ, ես ու գիտեի ոչ։ Պամիդոր, մամիդոր, դες, դեն, հայհույ, որ մինն էլ էր, ամեքս երկու բաժակ կխմեինք։ Ասով պապը իր սարում ցախ էր անում անտառում։ Մեկ էլ հանկարծ շատ թաքուն, երկու պարեկ վերևում։ Ինչ ես անում անտառում։ Ցախ եմ անում, չեք տեսնում, դու պետք է մեզ ասեիր, հետո ցախը անեիր։ Չգիտեի երբ կգաք, որ ձեզ հարցնեմ ու նոր գամ։ Շատ ես խոսում, այ պապի, իսկոյն եւ էդ հենց մի ակտ կգրեմ քեզ վրա, գրի գնա մի խոսի, իզոր ինձ մի խանգարի։ Արջը կերավ չէ, երկու ցախի համար դուք ակտ եք գրում ինձ վրա, արջը կերավ կովերը, ով պիտի տա փողերը։ Էլ ես չունեմ ոչ մի կով, որ վաճառեմ հենց հիմա, ակտը փակեմ ձեր գրած։ Գնացեք այստեղից շատ հեռու, մինչև նույնիսկ նախարար, թող նա գա ու ինձ ասի, ակտը ով պիտի փակի, կտամ նրան պատասխան, որ էլ չուզեք ոչ մի բան։ Այսինքն մարդկանց մի ցախի հիմա ակտ եք գրում, բայց այդքան ապրանքը փչանում է, ոչ մի բան պետությունը չի անում։ Չգիտեմ ով Պետությանը նեղեցնել մի, պետությունը գիտի ոչ, գիտի ոչ, էսա կիմցնենք, կոքն։ Ես այդ ասածիս վերնագիրը դրել եմ սհենց, գյուղացին եւ օրենքը։ Ուրիշ էլ ձև չկա։ Այսինքն մեզ ամեն ձևի տուժում եք, կտրելու համար տուժում եք, անասունն արջն ուտում է, ոչ մի բան չեք անում, այսինքն մենք կրկնակի տուժվանքի մեջ ենք ընկնում։ Այդքան բան։ Այս բողոքը պետք է տեղ հասցնենք որ։ Ես իմ մասին չեմ մենակ մտածում, վաղը մյուս օրը կարա 10 կովլի, կարա 100 կովլի, արդեն որ ստեղ ա թենց լինի։ Բա որ 10 մարդ լի, վարի գնանք էլի։ Ու հետն էլ արջը կովն առավ գնաց, տղես առանց կով մնաց։ Ում պիտի մենք բողոքենք, որ կովի փողը մի քիչ հետ բերենք։ Սերը առանց ամպյուրի հավասար է զրոյի։ Կնգա խոսքին որ լսես, օգոստոսին կմրսես։ Փաշինյանը հիմա մատաղ արավ, էլի։ Մարդիկ գառն էլ չեն մորթեմ, ես վարչապետի համար կովը տվի արջին։ Մի մեծ կով։ Մեծ, այն նկարած կովը, այն անգամ այն սիրուն, մեծ բոյով կովը։ Տարավ էս ձորերը քաշ տվուց, տարավ, նա հեչ ելավ։ Բա ո՞նց են էս արջերը սենց մոտիկ գալիս, չեն վախում էլ Այդ մարդկանց։ անցած տարի Արջիցը ես բերել եմ մի չգիտեմ, չորս բայց հատ արջի տիրոջն եմ ման գալի։ Էս էլ 5 հատ կերավ։ Ձեզանից արդեն Մեզանից արդեն 3 հատ։ Ընկերոջինս 4, մեխականցն էլ 5։ 5 հատ կերավ։ Աշնանը 4-ը, հմել մինը, լա դեռ ջուտ էր նաշուն կտենք հաշվել, դեռ ինչքան։ Ով իմանա։ Այսինքն մոտիկանում աստեղ։ Վայ։ Էս անտառի փեշից 20 մետր ցած։ Անմիջական վնաս է, անմիջական։ Հմիս որ մինը գնացել է, մեր գեղիցը, հին սոկոն քաղող է, դա երևի չգա։ Մենք կհսկենք, տենանք վերադարձավ թե չէ։ 100% արջն ասում եմ եկել։ Միրիկ ու սենց դուս էր եկել։ Էս կողքից։ Կովերը են ինչ վայնասունը գցեցին, բան էս ասոյի տիկինը Մարգարիտան։ Ձեն ձուն քյո ժամներ 20:30 էր։ Ձենը գցեց, բան արավ, հա որ գցեցինք, մենք արջին ինչ կանք անենք։ Հրացանը չես կարալ պահես, կբռնեն։ Այնց էլ առանց հրացան փետով ինչ կանեմ արջին։ Այսինքն Չնայած հրացաները լի կարող է խփենք, չմա դատեն։ Էդ էլ կա։ Հա, դե չի կարելի։ Կարող է չի։ Հմի շատ, շատ, շատ վատ թարագույն վիճակը մենք արջի ձեռին, որովհետև ապրանքը պահում ենք որ հրապատկերացրու, այդ կովը 7 տարեկան էր։ Ինչքան եմ ես նրա թրիքը մաքրել, Վերին աշխատել հա, չարչարվել։ չարչարվել, հորդ վախտվանից առել ենք։ Այդքան փող ենք դրել վրին գնաց։ Միլիոնից ավելանոց ապրանք էր, արժեքով էր, լավ ապրանք էր, գնաց։ Խեղճ տղես, հա, 4 երեխա տեր մարդ ա, մնաց առանց ապրուստի միջոցի։ Ում տենք բողոքել, հլա դեռ ուզում ենք բողոքացել ենք, բայց տեղը չգիտենք, ում արջն ասա։ Վերջը գնացի որ գտա, դե մի քիչ հեռու ծառեր էր հանել, ջահել ծառեր էր հանել, քոլ էր փետել, որ բերի լցնի վրին։ Ասի մի որ դուրս գա, ես ինչ տեմ անել։ Էստի մի խիզան կա, դրան ասի գնում եմ հասնեմ կովին, որ հասնեմ, չէ, ձեն կտամ, որ մի ժամ ետը չգամ, ուրեմն ինձ էլ ա բռնել։ Ու դանակը տարել էի, որ քերթեմ բան անեմ, էլի։ Ետ չէ, չմնացի դուս եկա։ Ասի մենակ եմ, մի որ մի բան էլի, հետո էտա քոմակս եկավ, գնացինք, հետո էլ մեքենայով այդ տակի ճանապարհով գնացինք մի կերպ էլի, մի կերպ բերինք, այն էլ անպետք է բան։ Ջարդել էր սաղ։ Չանչերը տվել, ծակել, մակել։ Միսը լրիվ համարյա հեչ էլ ա։ Ինքը չէր կերել։ Ինքը մենակ կուրծն էր կերել, հետևիցը մի քիչ, այս առաջի ձախու թևի տակիցը մի քիչ։ Մնացածը մնում էր։ Բայց հրամել էր։ Բայց մի 100 քանի մետր քաշ ա տվել։ 200 մետր քաշ էր տվել։ Դե մի ոնց ա քաշ տվել, այն մի կողքի վրա, այն մի կողքի վրա, այն մի լրիվ միսը մնացրի գումն ու սևացա։ Բայց ասեք, որ արդեն մարդիկ կվախենան, չէ՞, սար գնալ։ Դե էլ գնեմ էլ չեն, Մերի ջան, ասենք, մարդիկ էլ անտառ, մոռի, բանի չեն գնում։ Նախ վախում են անցյալ տարվանից։ Մի այդ արջը խո այդտեղ կապած չի։ Կարա նաև անցկենա հաջորդ հանդամասը։ Ու գնաս ու առաջի դուրս գա։ Ժամանակին էլ էլա, այդ որտեղ որ մեր կովերից կերել էր, այդ ճամփովը մի հատ ավտոյի ճամփա տակովն ա գնում, մի հատը վրովը։ Վրովն արջն էր գնում, մի 30 մետր ցած էլ 50 մետր են մի ճամփենա, այն էլ ես։ Գնացի կովերս նստած ութ հատ կովը, ոչ մի բան էլ չէր արել։ Կովերը քշեցի եկա։ Ուսակ էր արջա երել։ Էն էլ առաջ վահինը կլեր։ Այն տայն, որ ես ու Մարգարիտը Հա, իրանք էլ Մոշի են գնացել, Մոշու տմն Մոշի տուփը ըստյան է այդ բանը, այդքան մեծ էր, ասենք, քցկեն ու վրա դուս էր եկել կախվել։ Էս վերևի կողմից քաղեցինք, ասենք կամանին լցվել է, այդ Մարգարիտ թե բա, գնանք ներքևից էլ մի քիչ քաղենք ենա ու գնանք։ Իշնենք, որ ներքև մել տնանք, այնա այն ներքևի մասից վերակացելու գնացել։ Արջը։ Հա, արջը գնաց, ես զգացինք մենք ծառի ճյուղը կոտրում էր, հետո էլ գնաց գոլկանի, այն գոլի կողքով ասկենալիս, որ գորդերը սկսեցին կրկռալ, ասի քերին գնաց։ Էս հարցն էլ թե բասա, քեռին որ ասի քու քեռին էլի արջը։ Թե այ գնանք, նա քու քեռին ա, նա կիրովական։ Ասի այ բայ գնանք տենանք, ասի էլի գնաց տենաս, արդեն նա գնաց։ Հիմի կամ գնալ տիներ եւ մարցոնց իքատակիցն ուտիլ, էլի մեր ինչ տարբերություն, իմը նրանցը բանը։ Անցյալ տարի էլ նրանցը կորավ, մի տարի էլ գլուխը գդա ես թաղած, դեռ մաս կար, բան կար վրին։ Այս տղերան խաբարարին եկավ, դե մեր հանդամասից չէր։ Մին եկավ, ասավ իմն ա, այս 20 օրա կորել ա։ Կորելը որն ա, այն մեր մի կողը անհայտ կորավ, չգդա։ Մնացածը ասենք ջարդած մարդած գդել ենք։ Սիրուն թաղը մա, իսկ ընկերոջս կողը։ Իրանք չտիրացան, ահագին միշտ կար վրին։ Ասա, ասո, բաստերմեն ինչ գիտենք, ինչից են սարքում, արի գնանք, մի լաստակ բդերը կար, հանենք, կդնենք բաստերմա, գնացինք, ինչ կհանենք։ Եկել էր, էս ոտների էս խաղեր, մաղերը սախ են ջարդ ու փշուրայել, կերել, լափել, երկու օր էլ անցկացավ, մեխոանց կողը կերավ, գնացինք նրան մանգալու, գնացինք մենակ գլուխներ մնացել։ Քասար 6-7 օրը մի 180 կիլո միս ունեցող կովին ջնջեց։ Հետո ոտնա տեղը իմ ոտը 49-ին համար ա։ 40, էս մնինն ավելի մեծ էր, էս մինը։ Երևի ճանկերն էլ հետը միսքան, մի 45 համարի ոտը։ Գձետը 200, 220 կիլո առնվազն միս ունեցող արջ։ Նա որ թենց կովին 200 մետր տարել ա, նա խաղալի։ Բա, չալիշ ենք անում, համա դե պետականորեն 1000 ձևի կարան օգնեն, եթե մտքներին էլի։ Էկոնոմիկայի նախարար մեր Գևորգ Պապոյանը կարա մի տոն սալյարկա տա, էս ա խոթունձա գալի։ Ասի 4 երեխա մարդ ա, էս ծրան։ Մեր մարզպետը Մկրտչյան Արենը կարա ուրիշ ձևի սերմացու, մերմացու, вообще էլի 100,000 դրամ էլ տոնսոր հաշիվ ա, բայց այդ մարդի 1 միլիոն 200 հազար դրամով վթավոր կովը դրսից են առնում։ Մենք 0 դրամ, քիպլիկ տալ ենք թափել։ Դե ասենք մի բողոքը չի հասել մարզպետին, ուզում եմ ես գնամ։ Մի քոչեմ ու մի օր գնալ տեմ, դե այնտեղ էլ հու ամեն մարդ կա, չի գնա դուռը բացանի մտնի, պիտի կամ հերթագրվեմ, կամ չգիտեմ ձևը։ Սենց էլ կլսեն։ Դեռ նա կլսեն, մինն էլ զանգի ասի, ապեր ինչ դարա պետք է ղրկեն, շատ գոհ կլեն։ Ոնց ասեմ, մեր լավը մենք ենք ստեղծում, կարելի է ասել։ Գոհ ենք, դժգոհ չենք։ Մենակ առողջություն ունենանք, կանենք, մեկ էլ որ մի քիչ օգնեն, ավելի լավը կլենք։